Օգոստոսի 11-ին եւ 13-ին Մարիաթոր Սուրբ Էջմիածնում Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ տեղի ունեցավ Գերագույն հոգևոր խորհրդի ժողով։ Նորին Սրբությունը եւ ժողովականները նախ իրենց աղոթքը բարձրացրեցին Լիբանանում պայթյունի հետևանքով զոհված անձանց համար, վշտակցություն հայտնելով նրանց հարազատներին, Լիբանանի ժողովրդին։ Վեհապար հայրապետն այս օրերին մշտական կապի մեջ է եղել Արամ առաջին Կիլիկիո կաթողիկոսի հետ։ Աղետից հետո հայ համայնքի կարիքների համար Սուրբ Էջմիածնի կողմից Կիլիկիո կաթողիկոսությանը փոխանցվել է $100,000։ Ժողովի օրակարգում եկեղեցու թեմական, կրթական, սոցիալական եւ եկեղեցաշինական ծրագրերն էին։ Խորհուրդն անդրադարձ կատարեց հուլիսին ռազմական գործողությունների հետևանքով Տավուշի բնակավայրերին հասցված վնասներին։ Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը տեղեկացրեց այդ օրերին թեմի հոգևոր դասի մատուցած ծառայության մասին երախտագիտությամբ անդրադարձավ հայոց հովվապետի մշտական հոգացությանը։ Առաջնորդը ներկայացրեց նաև բնակչության կենցաղային եւ նյութական խնդիրները։ Շուրջ 65 տուն է ավերվել, դրանց նորոգությունը ստանձնել է կառավարությունը, զարգացման բազմաթիվ ծրագրեր համատեղ են արվելու։ Ինչպիսի պահանջ, որ եղել է նախքան այս դեպքերը, լարվածությունը, զարգացումը, այդ նույն խնդիրները, մարտահրավերները մեր սեղաններին են եւ այդ իմաստով մենք փորձել ենք ավելի արագ լուծումներ գտնել։ Որոշները մենք ենք ստանձնում, որոշները աջակցում ենք, որոշները բարերարներ են գտնում, մեր տարբեր թեմերից են աջակցում, հատկապես ապաստարանների հետ կապված դրամահավաքներ են լինում մեր աշխարհի տարբեր թեմերում, օրինակ Ավստրալիայում, Գերմանիայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, զանազան տեղերում, գոնե մեր ճանապարհով այդքանը կարող եմ ասել, որ մեր եկեղեցիներն են, մեր թեմական կառույցներն են համաշխարհային իմաստով մասնակցում են այն բոլոր առաջադրված ծրագրերին, որոնք կային, առկա են եւ հիմա ավելիով կարեւորություն են տրվում։ Ժողովը դատապարտեց Ադրբեջանի զինված ուժերի կողմից Հայաստանի հանդեպ սանձազերծված սադրիչ պատերազմական գործողությունները, կարևորելով այս առնչությամբ միջազգային հանրության գնահատականները եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների ջանքերը։ Ամենայն հայոց հայրապետն իր գնահատանքը փոխանցեց թեմակալ առաջնորդին եւ թեմի հոգեվոր դասին, ճանադիր ծառայությամբ հայոց բանակին եւ սահմանամերձ համայնքների բնակչությանը նեցուկ լինելու համար։ Գերագույն հոգևոր խորհուրդն անդրադարձ կատարեց նաև հրապարակված Հանրակրթության պետական չափորոշչի եւ առարկայական չափորոշիչների նախագծերի շուրջ հանրային մտահոգություններին։ Նյութի առնչությամբ զեկույց ներկայացրեց մեր պետության եւ եկեղեցու հարաբերություններին առնչվող հարցերով աշխատանքային խմբի Մայրաթորի կրթական հարցերով ենթախմբի ատենապետ Միքայել արքեպիսկոպոս Աջապահյանը։ Մտահոգություն հնչեց, որ հակառակ նախարարության հետ ձեռք բերված նախնական պայմանավորվածության հայոց եկեղեցին գործնականում որևէ կերպ չի ընդգրկվել չափորոշիչների մշակման գործընթացում։ Ավելին, հրապարակված չափորոշիչներում նվազեցված են հայագիտական առարկաների դասաժամերը, կան բովանդակային աղճատումներ եւ սխալներ։ Տարալուծման ճանապարհով դուրս է բերվել հայոց եկեղեցու պատմություն առարկայի գերակշիռ մասը։ Ժողովին Մայրաթորի հոգևոր կրթական հաստատությունների ուսումնական գործընթացի մասին զեկուցեց Գևորգյան հոգևոր ճեմարանի տեսուչ Մեսրոպ Վարդապետ Պարսամյանը։ Համավարակով պայմանավորված մենք այս երկրորդ կիսամյակը Գևորգյան հոգևոր ճեմարանի դադարեցրեցինք առկա դասընթացները, սակայն ապրիլ և մայիս ամիսներին իրականացրեցինք հեռավար ուսուցում և ավարտական քննությունները 6-րդ լսարանը կավարտի և կհամալրի Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբանության շարքերը, իսկ մնացյալ լսարանները կշարունակեն սեպտեմբերից ուրեմն ուսման գործընթացը։ Ասեմ, որ պայմանավորված համավարակի հետագա զարգացմամբ մենք նախատեսում ենք ուսանողներին մեկուսացնել Սևանի Վազգենյան հոգևոր դպրանոցում, որտեղ որ կան բոլոր պայմանները, որպեսի պահելով համավարակի կանխարգելման կանոնները կարողանանք իրականացնել ուսումնական գործընթացը։
Գերագույն հոգևոր խորհուրդը զեկույց լսեց նաև մարտաճարի նորոգության ընթացքի վերաբերյալ, թեև համավարակի տնտեսական ծանր հետևանքների պատճառով դանդաղել է նաև մարտաճարի նորոգության համար. Հայրենիքում և Սփյուռքում կազմակերպված համազգային հանգանակությունը ջանքեր են ներդրվում աշխատանքները 2021 թվականին ավարտին հասցնելու համար։ Եկեղեցական կյանքի բարենորոգության հարցերի մասին զեկույցով հանդես եկավ Սուրբ Էջմիածնի միջեկեղեցական հարաբերությունների բաժնի տնօրեն Շահե Ծայրագուն Վարդապետ Անանյան։ Քննարկումների արդյունքում որոշվեց ստեղծել հանձնախումբ եկեղեցու կանոնական և կարգապահական խնդիրներին առնչվող փաստաթղթի ստեղծման առաքելությամբ։ Ժողովն անդրադարձավ նաև համավարակի ընթացքում Հայրենիքում և Սփյուռքի համայնքներում իրականացված սոցիալական աջակցության լայնածավալ ծրագրերին։ Մայրաթորի կողմից նախաձեռնված սոցիալական, առողջապահական և կրթական ծրագրերի ընդհանուր գումարը կազմել է շուրջ 500 միլիարդ դրամ։ Հայաստանում և Արցախում պարենային սննդի բաշխման ծրագրից օգտվել է մոտ 70,000 մարդ։ Ժողովն ամփոփվեց Կարեկին II ամենայն հայոց կաթողիկոսի օրհնության խոսքով։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։